Kristallayın, hamovcur, patmakan aghpyurits. Եթե հաջորդ անգամ ընդհատես, ընդհանրապես չեմ խոսի։ Ոչ, բարդ չի, որովհետև դուք տեղեկություն չունեք բանակցային գործընթացի մասին։ Ուղղակի խորհուրդ կտամ իմ աշխատակազմի կողմից հրատարակած ժողովածուին ծանոթանալ և տեսնել, ու բացի դրանից, եթե ուշադիր եք եղել, գործին տեղյակ մարդիկ, ականատեսներ, հաստատում եմ, որ ես պատրաստ եմ եղել մեր կարմիր գծերը չանցնելով խնդրին լուծում տալ։ Իսկ այդ հեքիաթները, ովքեր պատմում են, իրենց ասեք, որ իրենք լավ հեքիաթագիր չէ։ Ես խնդրում եմ, թույլ տվեք, որ յուրաքանչյուրը հարցում։ Պատրաստականություն էր հայտնել կանգնել ձեր կողքին, եթե դուք, հա, ինչպես նշվում էր, փողզիջումային տարբերակով գնայիք հարցի լուծման։ Ներկայումս շատ են դժգոհություններ, ինչպես նաև ձեզ մեղադրանքները, որ երբ Նիկոլ Փաշինյանը դարձավ վարչապետ, դուք չկանգնեցիք նրա կողքին կամ չասցիք, որ հայ փողզիջումային տարբերակով մենք պատրաստ ենք կանգնել քո կողքին, որպեսզի Արցախի հարցը լուծվի, այլ ընդհակառակ ասցիք, ձեր թիմը նշեց, որ հողատու կդառնա, եկել է որպեսզի հողերը հանձնի եւ Դուք պետք է շատ պարզ ճշմարտություն հասկանաք, որ կանգնում են ոչ թե անձի կողքի, այլ կանգնում են այն գաղապարի կողքին, որ դրում է անձը։ Լևոն Տեր-Պետրոսյանը շատ լավ տեսնում է, որ այո, ես կողմնակից եմ փողզիջման, բայց այդ փողզիջումը չի անցնում այն նվազագույն ցանկությունը, այն նվազագույն պայմանները, որ հնարավորություն կտար Լեռնային Ղարաբաղին եւ Հայաստանին չլինել ստորացված, որ հնարավորություն կտար արցախցիներին ապրելու Ադրբեջանի կազմից դուրս։ Իսկ մենք որ գաղափարի շուրջ պետք է կանգնենք, այն գաղափարի, որ ասում է, թե ինչպես ուզում ենք, այնպես բանակցում ենք, այն գաղափարի, որ ասում է, մենք չենք ընդունում, մեզ գժի տեղ ենք դնելու, այս բանակցային պրոցեսը տապալենք ու մենք սկսում ենք սեփական, ինչ էր ասում, սեփական գծից էր ասում, սեփական գետից էր ասում։ Ասելը արդեն նշում էր ձեր թիմը, որ ինքը եկել է հողերը հանձնելու եւ կարծես թե սահմանափակվել է նրա պոզիցիոնային տարբերակով։ Ես ձեզ խորհուրդ կտամ ժամանակագրությունը լավ նայել եւ տեսնել, թե երբ ա եղել մեր առաջին։ Լսեք, երբ են եղել այդ հայտարարությունները եւ բացի դրանից չի կարող, հասկանում եք, ես մի քանի անգամ այս տեսակետը կրկնել եմ, հիմա էլ եմ ասում, չի կարող մարդ 40 տարի մի կետ մտածել, 41-րդ տարում սկսել այլ կետ մտածել, չի կարող մարդ ուրիշների օգնությամբ իշխանություն ստանալ, որ այդ ուրիշների կամակատարությունը կամակատարը չլինի։ Ակնհայտ էր դա ամբողջովին։ Մենք ուղղակի մեզ զսպում էինք, ասում էինք, մի գուցե։ Ուրիշների նկատի ունեք արտաքին ուժերից։ Ես ձեզ արտաքուրիշ չեմ, չէ՞ ծառայ։ Ներեցեք, պարոն նախագահ, մարտի 2-ին Գերման կներեցք, Գերմանիայի կանցլերի հետ հանդիպման ժամանակ նա Նիկոլ Փաշինյանին ասաց, որ ընդունում են, այսպես ասած, առաջ են տանում Արցախի ինքնորոշման իրավունքը։ Միջդեռ մենք հիշում ենք, որ մեկ տարի առաջ Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր ազգային ժողովին, որ միջազգային հանրությունը իրեն ստիպում է, որ ստի նշաձողը իջեցնի։ Այս ամենը ինչպես հասկանալու ենք, պարոն նախագահ։ Իմ կարծիքով շատ պարզ բան է տեղի ունեցել։ Գերմանիայի կանցլերը գերմանական ճշտապահության դեպքում մտածել, հոսքը ինչի մասին է։ Եթե հիշում եք, մենք 2017 թվականին Եվրամիության հետ ստորագրեցինք, ուրեմն համագործակցության, հա, եւ ընդլայնված համագործակցության սեփակոչվող պայմանագիրը, համաձայնագիրը, որը այնուհետև բավերացվեց Եվրոպայի միության անդամ
բոլոր երկրների կողմից եւ Գերմանիայի կանսլերը այլ բան չէր կարող ասել, որտեւ իր երկրի խորհրդարանը հաստատել էր այդ համաձայնագիրը, որտեղ բառացիորեն Ղարաբաղին վերաբերող հատվածը դա Մինսկի խմբի առաջարկությունն էր։ Մակ ուրիշ բան չէր կարող ասել, այլ բան, որ գլխավոր բանակցողը այսպես խուսափում է, փախչում է ինքնորոշում բառից, ինչպես սատանան խունկից։ Դրա համար ինքը որևէ արձագանք չտվեց ու նորից սկսեց խոսել ինչ-որ իրավունքների մասին։ Այդպիսի բան է։ Այնուհետև սկսեցին տարբեր բաներ տարածել, որ Գերմանիայի կանսլերի այսպես կայքում այդ հատվածը չկա, բան այդպիսի բան չկա։ Մարդիկ, ովքեր ամբիցիա ունեն հասարակական կարծիքի վրա ազդելու, իրենք պարտավոր են խորը ուսումնասիրել այդ հարցը։ Այդ մենք այգում կա տեսաձայնագրությունը, լավ, գրավորը կարող է սեղմել են, բայց տեսագրությունը կա, չէ՞, առանց փոփոխության, նույն բովանդակությամբ, այնպես որ այդտեղ չեմ կարող։ Եվ ես կանխատեսում եմ, որ չի լինելու որևէ եվրոպական երկիր, որպեսզի խոսի Ղարաբաղը Ադրբեջանի կազմում լինելու մասին։ Գոնե տեսանելի ապագայում չի լինելու, որտեղ ինքը կհակասի իր խորհրդարանի կողմից բավերացված համաձայնագրի դրույթին։